Ռուսաստանը շահագրգռված է ամենքերպ նպաստելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Մոսկվայում ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ բանակցություններից առաջ։ Գլխավոր թեման կլինի Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի բարձր մակարդակի երկկողմ հայտարարություններով ամրագրված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Այս համաձայնությունները կոչված են ապահովելու հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորումը։ Ռուսաստանը մտադիր է նպաստել Հայաստանի ու Ադրբեջանի միջև տրանսպորտային կապերի վերականգնմանը, սահմանների զատմանը և խաղաղության պայմանագրի կնքմանը։ Իսկ արդեն հանդիպման ընթացքում Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը կարևորել է տարածաշրջանում վստահության միջոցների ամրապնդումը, այդ թվում հասարակական կառույցների, քաղաքագետների, խորհրդարանականների միջև շփումները։ Ռուսաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններից է խթանել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորումը ամենաբարձր մակարդակով երկկողմ հայտարարություններին համապատասխան։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն էլ իր հերթին կարևորել է հանդիպման ընթացքում պատերազմից հետո հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, Ռուսաստանի միջնորդական ջանքերի և երկկողմ հայտարարությունների կատարման վերաբերյալ հարցերի քննարկումը։ Նա նշել է, որ Ադրբեջանը պատրաստել և Հայաստանին է ներկայացրել խաղաղ կարգավորման համաձայնագրի նախագիծ։ Հանրապետությունների միջև բանակցությունների երրորդ փուլը կարող է տեղի ունենալ մինչև այս տարվա ավարտը։ Ադրբեջանը 5 հիմնարար սկզբունքների հիման վրա պատրաստել է պայմանագրի նախագիծ և ներկայացրել հայկական կողմին, որից հետո տեղի է ունեցել բանակցությունների երկու փուլ։ Տեղեկացնեմ նաև, որ մեկնաբանությունների երրորդ փաթեթը ադրբեջանական կողմից արդեն ներկայացվել է հայկական կողմին։ Մենք կարծում ենք, որ հնարավոր է Հայաստանի և Ադրբեջանի բանակցությունների երրորդ փուլում քննարկել խաղաղության պայմանագրի նախագիծը։ Ռուսաստանի արտգործնախարարն ընդգծել է Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագիր կստորագրվի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Լավրովը հույս է հայտնել, որ երկու երկրների միջև դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ հռչակագիրը կստորագրվի մինչև տարեվերջ։ Դիվանագետը նշել է, որ իրենց օրակարգում են նաև գործակցությունը տարածաշրջանում, կասպիական թեմատիկան, շփումները միավորված ազգերի կազմակերպությունում, ԵՀԿ-ում, անկախ պետությունների գործակցությունում և այլն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Проектах я имею в виду